նշեք որտեղով է կարգավորում ես, որ դուք տերիստենտ անդ մեջ, ես ներդրություն եմ խնդրում, պարոն Ալեքսյան, որտեղ մի անգամ ձեն չանեցի, 2-3-4 դուք էլ այդ օրինակը վերցնում եք, բան շատերը շատ բան են թույլ տալիս, բայց խնդրում եմ տեղից մի արձագանքեք։ Եվ խնդրում եմ այդ 5 պետության անունները ներկայացնել մեր հանրությանը և մեր գործընկերներին, որովհետև եթե ամեն ինչ ձեր նշածի պես լիներ և ապրիլյան քարորիա պատերազմից հետո ամբողջ աշխարը ձեր և ձեր կոալիցիոն գործընկերների դիվանագիտական ջանքերով քննադատած լիներ Ադրբեջանի Հանրապետությանը, ապա վստահաբար 44-օրյա պատերազմը սկսելուց առաջ Ադրբեջանը գոնե մեկ անգամ ավել կմտածեր, գոնե Թուրքիան էլ ավելի շուտ մեկ անգամ ևս կմտածեր Ադրբեջանին օգնություն տրամադրել, թե չտրամադրել։ Էլ չեմ խոսում դիվանագիտական, երբ այստեղից խոսում ենք դիվանագիտության մասին, դիվանագիտական այնպիսի գոհարների մասին, երբ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործ նախարարներից մեկը Արցախի շրջանները անվանել էր occupied բառով, և հետո էլ Հանրապետության նախագահը այդ արտահայտությունը մեկնաբանելու համար օրինակ էր բերել օթանավի ներեղություն զուգարանից, նմանեցնելով, որ ընդեղ ևս գրվում է occupied, երբ ներսում մարդ կա։ Կարծում եմ, պարոն Մինասյան, երբ նշում եք, որ նոյեմբերի 9-ի գիշերը կամ առավոտյան դաշնակցության անդամները ներգրավված չեն եղել կառավարության պետական շենքերի, ինչպես եք ասել, ասեք։ Շատ բարձր, ես ասում եմ 11-ի շորվա քաղաքական լիդերներից, որևէ մեկ լիդերներից, շատ բարի, շատ բարի, լիդերներից ընդունեմ ձեր ասածը որպես ճշմարտություն և ասեմ, որ այո, լիդերներից ոչ մեկ չի ասել, բայց դաշնակցության անդամ մի շատ երիտասարդներ և ոչ այդքան երիտասարդներ այդ օրը երեկոյան զբաղված են եղել հենց շենքերի գրոհմամբ, նրանցից ոմանք անգամ երևացել են, պարոն Վարդանյանը ափսոս այստեղ չէ, բայց լրատվամիջոցներից մեկի ազատության շենքը մտնելու փորձեր կատարելով, ի դեպ այստեղ շատ է կարևորվում կարծես լրատվամիջոցների սահմանափակումները, ու դա ներկայացվում է որպես լրագրողների համար հատուկ սենյակ տրամադրել ազգային ժողովում, ներկայացվում է որպես ժողովրդավարությունից հետընթաց, որպես մի զազրելի գործողություն, բայց չգիտես ինչու չենք խոսում են մասին, որ լրագրողները, հենց նույն լրատվամիջոցի լրագրողները տարբեր վերբալ օրինակ հարցակման են ենթարկվել, նաև հենց հայրենիքի փրկության, շարժման միտինգների ընթացքում։ Այստեղ նշվեց, կարծեմ պարոն Ղազենյանն էր, եթե սխալվում եմ թողների, ասում է մեր դաշինքի անդամներից ոչ մեկ ժողովրդին նման կերպ չի անվանել, ղեկավարներից, լավ, եկեք, ես այսպես ձևակերպեմ, ես իմ պատկերացմամբ, եթե այն սխալ է, ամեն դեպքում ներեք ինձ, բայց Հայաստան դաշինքը կարծես հանդիսանում է Հայաստանի փրկության շարժման իրավահաջորդը, և այդ շարժման առնվազն շատ սերտ կապված է, առնվազն մասամբ սերում է նրանից, եթե կուզեք, բայց այդ շարժման առաջնորդը, Վազգեն Մանուկյանը, առնվազն, այսպես ասեմ, հայտնի է ժողովրդի հասցեին տարբեր արտահայտություններով, որոնք բնավ խրախուսելի չեն։ Պարոն Գեղամ Մանուկյանը այստեղ խոսեց այս ամբյոնից այն մասին, որ կարող են սուերի արժեքնել է նշված զենքի գնման ցուցանիշներում, ես կարծում եմ նշված է, չնայած վստահ չեմ, բայց այնուամենայնիվ պարոն Մանուկյանը ենթադրում եմ, պիտի որ իմանա, որ ցանկացած նորագույն զենքի մոդիֆիկացիա համապատասխան սպասարկող անձնակազմի պատրաստում, այնտեղ պիլոտների օդաչուների պատրաստում անցկացնելու համար անհրաժեշտ է շատ երկար ժամանակ, օրինակ հասարակ, ամենահասարակ հրաձգային վաշտ գնալուց առաջ զինվորը, որ պետք է ընդամենը կռվի ավտոմատով, կալաշնիկովի ավտոմատով, անցնում է մի քանի ամսյա պատրաստություն, մենք էստեղ գործ ունենք նոր ու նորագույն Հայաստանի բանակի համար նորագույն զինատեսակի հետ,
որը եթե գնվեր տարիներ առաջ, օրինակ 4 տարի առաջ, 5 տարի առաջ, մենք ամենայն հավանականությամբ արդեն այդ զինատեսակը կունենայինք համալրված, արդեն կունենայինք պատրաստի օդաչուներ, արդեն գնաց կլինեինք դրանց հրթիռները, կունենայինք համապատասխան սպասարկող անձնակազմ. Չեն կարել, բայց դրա փոխարեն, օրինակ իմ ծառայության տարիներին, որը ի դեպ այդքան վաղուց չէր, ինչպես արդեն նշեցի, ունեցել ենք իմ հենց այն հրետանային դիվիզիոնը, որում որ ես ծառայել եմ, ունեցել ենք զիլ մակնիշի բեռնատարներ. Փառայեղ բեռնատարեր էին իհարկե, 50 կիլոմետր գնալու համար մենք այդ բեռնատարերով կատարում ենք մոտավորապես 3-ից 4 ժամ անհարկի կանգառներ, որտեղ դրանք անսարքեին. Որովհետև դրանք անսարքեին. Իհարկե կարելի է պնդել, որ մենք 90-ականներին այո հաղթել ենք այդ ամեն ինչով, բայց 90-ականներին մեր հակառակորդը այդ ԱԹՍ-ները չուներ, չուներ այդ նորագույն զինատեսակները։ Ու եթե ավելի քիչ ավտոմատով, ավելի շատ ավտոմատի դեմ կարելի է կռվել, ապա միանշանակ փչացած, անսարք, զիլ մակնիշի մեքենաներով, որոնք պետք է տեղափոխեն անչափ մեծ կարևորություն ունեցող հրետանային դիվիզիոնը, դու ընդհանրապես չես կարող պայքարել նորագույն զինատեսակների դեմ։ Այսքանը, ավելացնելու ոչինչ չունեմ, շնորհակալություն։ Հետաքրքիր չէ՞ էդ ձեզ։ Էլ որը հետաքրքիր չէ, ասեք։ Ուրեմն, հեսելիք խոսանք, բայց ես կարևոր բանը պիտի ասեմ ժողովուրդը։ Ուրեմն, վաղը չեմ ես որը, շաբաթ օրը, ես պիտի գնամ բան, Իշխանասարի այդ կողմի վրա։ Արդեն հայտարարությունը տեսել եք շատերդ, շատերը շնորհակալություն արձագանքել են, շնորհակալություն դրսից, մեր հայրենակիցներից մի քանի հոգի շատ քիչ իմիջալով, բայց մի քանի հոգի փառկասու եղել են, որ օգտակար են եղել։ Բայց ասեմ, շատ բարդ է ինչ որ դարձել, ուզում եմ հասկանամ այդ բարդությունը ինչի արդյունք է, չեմ ուզում հավատամ, որ այդքան արխային ենք, ընկել դրա համար չենք ուզում օգտակար լինենք։ Ուրեմն անցյալ տարի գարունը երբ որ բացվեց, այս տարի այսինքն գարունը երբ որ բացվեց, ես մի փոքր ավելի խորը սկսեցի գնալ, էլ հավաքագրումներ չէի անում, ընկացել այլ հարցերով, բոլորի տաշկի դեմը գիտեք ինչ հարցերով, ու ընդհանրապես էլ տեղյակ չէ, ոնց որ ասած, մեծ հաշվով էլի, որտեղ